Մի քանի տարի առաջ Հայաստանում կրթությունն ավարտելուց հետո Մելինեն որոշեց ու գնաց այն երազանքի հետևից, որին ձգտում են հասնել շատերը՝ կրթություն արտերկրում։ Ես այստեղ ավարտել եմ Երևանի հումանիտար ինստիտուտը, ճապոներեն լեզվի բաժինը։ Ավարտելուց հետո 3 տարի աշխատեցի, դրանից հետո ևս մեկ համալսարան ավարտեցի, որից հետո որոշեցի ուսումը շարունակել Ճապոնիայի մագիստրատուրայում։ Ընդունվեցի Ճապոնիայի Տոհոկու համալսարանը, որը գտնվում է Սենդայ քաղաքում, Տոկիոյից 350 կիլոմետր հեռավորության վրա է։ Ճապոնիայի Մելինը լեզվագիտություններ ուսումնասիրում, բայց մի օր շատ պատահական մագիստրոսական թեման որոշում է փոխել։ Այդ օրվանից Մելինեն պետք է ուսումնասիրեր ու խորանար 19-րդ դարում Հայաստանի սահմաններից դուրս մեծ ճանաչում ունեցող Դիանա Աբգարի պատմության մեջ։ Մագիստրատուրայիս ատենախոսությունը Դիանա Աբգարի վերաբերյալ նրա գործունեության, իսկ ասպիրանտուրայիս հիմա ասպիրանտուրայի երկրորդ կուրսում եմ, ատենախոսությունս մի քիչ ավելի ընդլայնեցի Դիանա Աբգարի եւ հայ փախստականների վերաբերյալ, որոնք եկել են Ճապոնիա, թե ինչպես են նրանք մտել Ճապոնիա, քանի որ փաստաթղթեր չեն ունեցել, վիզաներ չեն ունեցել, ինչ միջոցներով, ում դե իհարկե Դիանան է նրանց օգնել։ Մելինեն ասում է, իր ուսումնասիրությունների ընթացքում Դիանա Աբգարի մասին հետաքրքիր փաստեր է գտել։ Առաջին հանրապետության ղեկավարությունը նրան նշանակել էր Ճապոնիայում Հայաստանի դիվանագիտական ներկայացուցիչ։ Եվ Օհանջանյանը գրում է Դիանային ուղված նամակում, գրում է, որ մենք քեզ նշանակում ենք պատվավոր հյուպատոս, քանի որ գիտենք, թե ինչպիսի գործունեություն ես դու ծավալել։ Սակայն ցավոք սրտի Ճապոնիայի կառավարությունը պաշտոնապես չի ընդունել Դիանայի հյուպատոսի նշանակումը եւ չի ուղարկել Հայաստանի կառավարությանը էգզեկվատոր, սակայն դա չի խանգարել Դիանային լինել աշխարհի առաջին կինը, որին նշանակել են հյուպատոս։ Դիանա Աբգարը ծնվել է Բիրմայում, երիտասարդությունն անցկացրել Կալկաթայում, ակտիվ հասարակական քաղաքական գործունեություն ծավալել Ճապոնիայում։ Հենց այս երկրում Դիանային պիտի նկատեին առաջին հանրապետության գործիչները, Մելինեն սա պատահական չի համարում։ Դիանա նամակագրական կապեր է ունեցել Near East Relief-ի եւ ամերիկյան Կարմիր Խաչի հետ։ Near East Relief-ին ապահանջել է, որպեսզի հայ փախստականներին նրանք ուղարկեն Ճապոնիա անցագրերով, Near East Relief-ի կողմից ստեղծված անցագրերով, հա, անձնագրերով եւ անցագրերով։ Եվ նրանք այդ անցագրերը ունենալով կարծել են, որ Ճապոնիա առանց վիզա կարող են մտնել, սակայն այդպես չի եղել։ Եվ երբ որ նրանք մտել են Ճապոնիա, քանի որ ոստիկանությունը նրանց չի թողել, նրանք ինչ-ինչ ճանապարներով մտել են արդեն Ճապոնիա։ Եվ երբ որ Ադիանայի հետ հանդիպել են, Դիանային բողոքել են, որ ոստիկանությունը այսպեսի մեզ չեր թողել, որպեսզի մենք մտնենք Ճապոնիա։ Իսկ դե Դիանան շատ զայրացել է, շատ զայրույթով նամակ է գրել արտգոսնախարարին, որ ինչ է նշանակում, որ դուք չեք թողում ու չեք տարբերում հայը թուրքից։ Այդպիսի մի բան է եղել, որ նրանք, քանի որ Օսմանյան կայսրությունում ծնված են եղել հայ փախստականները, Ճապոնիա կառավարությունը նրանց թուրք է անվանել, դե չի տարբերել հայը թուրքից, դե բնականաբար, որ իսկ փախստականները դրանից շատ վիրավորվել են, իսկ Դիանան էլ զայրացել է, թե դուք չեք կարողանում տարբերել հայը թուրքից, ինչ հա դա նշանակում։ Ու այդպիսի հետաքրքիր փաստեր եմ գտել։ Դիանա Աբգարի մասին ուսումնասիրությունները Մելինեն դեռ շարունակում է, հետո արդեն դրան կհավաքի մեկ գրքում։ Հիմա ինքն էլ է Ճապոնիայում ապրում, մեկ-մեկ հայրենիք է գալիս պատմական ձեռքբերումներով։ Մի ճապոնական արխիվում գտա շատ բացառիկ գիրք, դա Ավրորայի փոշոտված Հայաստանի ճապոներեն թարգմանություններ։ Ինչու է դա բացառիկ, որովհետև 1923 թվականին է լույս տեսել Ճապոնիայում, իսկ ինչպես հայտնի է, հոշոտված Հայաստանի առաջին հրատարակությունը եղել է Ամերիկայում 1918 թվականին։ Դե ինչպես հայտնի է, օրիգինալ տարբերակը դա անգլերեն լեզվով է հրատարակվել, եւ դրա համար ճապոներեն լեզուն ես չի հավատում աչքերիս, որ գտա ճապոներեն լեզվի թարգմանությունը Ավրորայի հոշոտված Հայաստանի, քանի որ Ճապոնիան այդ ժամանակ գտնվում էր բացարձակ չեզոք դիրքում, եւ հայոց ցեղասպանության վերաբերյալ նորությունները շատ հազվադեպ էին մտնում Ճապոնիա։ Դրա համար ես շատ ապշեցի եւ հենց գտա, որոշեցի գիրքը նվիրել հայոց ցեղասպանության թանգարանին։ Մելինեն հիմա համագործակցում է ցեղասպանության թանգարան ինստիտուտի հետ, ասում է, իր ուսումնասիրություններից հետո վստահ է 19-րդ դարում, երբ աշխարի շատ երկրներում կանայք պայքարում էին իրենց իրավունքների համար, հայ կանայք հասարակական գործունեության շնորհիվ հազարավոր մարդկանց կյանքեր էին փրկում։ Ծոնա Հակոբյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն Այսօր։